Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Չես փոք մեղադրանքը, ապա նշեք, թե դատական դատավարական որդին էր և ինչ որոշում կայացուց դատավարական։ Մենք նախնական դատալսումների փուլում ենք գտնվում, առաջին դատական նիստն էր, այստեղ պետք է նախապատրաստական հարցերը քննարկվի, լուծվի, որից հետո պետք է նոր մենք անցնենք հիմնական դատալսումներին, եթե պարզվի, որ քրեական հետապնդումը դադարեցնել, օրինակ հիմքը դատարանը չտեսնի։ Այս առումով առաջնահերթ խնդիրը, որը որ մենք բարձրացրեցինք եւ որը օրենքով է նախատեսված, դա հետեւյալ հարցն է, որը դատանը տվեց, արդյոք մեղադրական եզրակացությունը համապատասխանում է օրենսգրքով սահմանված պահանջներին, այսինքն ճիշտ է կազմված, թե չէ։ Իսկ օրենսգրքը շատ հստակ կանոններ ունի, նոր քրեական դատարանության օրենսգրքով առավել եւս մանրամասնած է, թե ինչ պետք է պարտադիր նշվի մեղադրական եզրակացության մեջ։ Եվ ի թիվս այն բոլոր հիմնական հարցերից երկու կարևորագույն հանգամանք կա։ Մեկը քրեական վարույթ նախաձեռնելու առիթի եւ հիմքի մասին նշումն է, եւ մյուսը, երբ որ մենք օրինակ նախաքննության ընթացքում փաստարկներ ենք ներկայացնում, որոնք որ հերքում են մեղադրանքը, մեղադրանքի կողմը ուղիղ պարտավոր է դրանք ստուգել, եթե պարզվի, որ մենք ճիշտ ենք գնահատական տա, եթե պարզվի, որ սխալ ենք, մեղադրական եզրակացությունը պետք է գրի, որ դուք հետեւյալ փաստարկներն եք մերը մեղադրանքի հերքով, մենք ստուգել ենք այս միջոցներով եւ հերքվել է այս ապացույցներով։ Ուրեմն ես մանրամասն ներկայացրեցի գրավոր միջնորդություն, որի համաձայն փաստերը բազմաթիվն են եղել նախաքննության ընթացքում ներկայացված, բայց դրանք որևէ մեկը ոչ միայն չի հերքվել, այլ նաեւ մեղադրական եզրակացության մեջ չի նշվել։ Սա ուղիղ դատավորի մոտ պարտավորություն էր առաջացնում, որպեսզի ինքը մեղադրական եզրակացությունը պարտավորեցնի մեղադրողին, որպեսզի վերակազմի, բայց դատանը գտավ, որ այս պահին ինքը նման պարտավորություն չունի եւ նույնիսկ իրավունք չունի գնահատելու, ինչը բացարձակապես իհարկե համաձայն չէ, որտեղ օրենքն է դատավորին ասել, որ դու երբ որ տեսնում ես, որ այս փաստարկները չկա, պարտավոր ես այս գործողությունը անել, դու ինստե հետաձգել, սա իմպերատիվ պահանջ է։ Հիմա երբ որ դատան ասում է, ես չեմ կարող գնահատել, այստեղ արդեն խնդիր է առաջանում մեղադրական եզրակացության կազման հետ, իսկ մեղադրական եզրակացությունը խիստ կարևոր է։ Ինքը պետք է լինի այն չափ, որպեսզի դատանը եւ մենք հստակ տեսնենք, կարողացել են մեր փաստարկները հերքել թե ոչ։ Մենք գիտենք, որ չեն կարողանում, բայց դրա մասին չեն նշում։ Եթե չեն կարողացել, պետք է նշեն, չենք կարողացել, ձեր ասածը ճիշտ է, որպեսզի մեղադրական եզրակացություն կարդացող դատարանը, պաշտպանության կողմը հասկանան, թե ինչ ծավալի շրջանակում պետք է պաշտպանություն իրականացնել։ Առաջին հիմնական հարցը սա էր, ավելին քրեական գործի հարուցման հիմքն ու առիթը պետք է գրեն, որպեսզի պարզվի օրինական է գործը, թե չէ, որովհետև եթե սա ապօրինի է, մի հատ քրեական գործի հարուցումը, դրանից բխող քրեական գործի բոլոր նյութերը ստեղծան անթուլացել են եւ ապօրինի, հետեւաբար մենակ այս փաստի վկայակոչմամբ գործի ենթակա կարճմա։ Այս առումով դատանը, քանի որ իր որոշումը կայացրեց, հաջորդ հարցը դա մեղադրողին բացարկ ունենք, թե չէ։ Բնականաբար մենք մեղադրողին բացարկ ունեինք եւ հայտնեցինք, իսկ այդ բացարկը նվացել հետեւյալի վրա, որ կոնկրետ դատախազը այս գործով անկողմնակալ չի, իսկ անկողմնակալ չէր, որովհետեւ բազմաթիվ էական, ակնհայտ շատ պարզ խախտումներ էին թույլ տրվել, իրավունքի խախտումներ, ապօրինություններ, որոնք որ անկողմնակալ լինելու դեպքում չէին գործի, իսկ դատախազը շատ պրոֆեսիոնալ էր, ինքը կարող էր դա տեսնել, իմանալ եւ չիմանալ։ Հետեւաբար, երբ որ մեզ օրինակ նախաքննության փուլում ընդամենը 10 օր ժամանակ էին տվել 57 հատոր նյութերին ծանոթանալու եւ քիչ նյութերին, աբսուրդ էր, ինչը դատան արձանագրեց, որ բավարար ժամանակ չի, արդեն նշանակում է, որ մեզ չէին ուզում թույլ տան, որպեսզի պաշտպանվենք։ Հիմա ոնց մտածենք, որ դատարանում մեղադրողը գալու է, անկողմնակալ լինելու եւ փորձելու օրենքով գործի, հետեւաբար ակնհայտ է։ Իհարկե դատան է սառումով եւս գտա, որ միջնորդությունը անհիմն է, ինչի որովհետեւ պրակտիկայում սարքելված աստեյության դատաները երբեք այս հիմքով մեղադրողի բացարկը չեն ընդունում, բայց մեր խնդիրը այն չի, դատանը կբավարարի միջնորդությունները, թե չէ, իհարկե մենք ձգտում ենք դրան, բայց նույնիսկ մերժումները ինքնին հանգեցնում են արդար դատական իրավունքի կոպտագույտ խախտման եւ հետագայում այս ամբողջ պրոցեսը, այս ամբողջ հիման վրա դառնալու է ապօրինի։ Մնացած մասով տեսեք, ես կարող եմ մեղադրանքների մասով մի քանի էական կոպիտ հանգամանքներ ասել, խախտումներ, որ օրինակի համար, երբ որ կաշար ստանալու մեղադրանքը առաջադրվում, մենք ասում ենք, որ սա ականատ ապօրինի է։ Ոչ միայն որ այս հանգամանքները, սա հասարակ բիզնես գործունեությունը ԵՂԵ բիզնես գործունեությունից զբաղվող տարբեր սուբյեկտների միջև, որ այստեղ բացարձակապես ոչինչ չէր կարող խոսել հանցանքի կաշարքի մասին, իրենք ստուգել էին առաջին իսկ օրվանից 18 թվականից, մեկը միջով 20 թվականի կեսին
ընկերներին որոշեցին, որ սա քաշարք է, բայց մենք հիշում ենք ինչից հետո սա եղավ, երբ որ համապատասխան հայտարարություն արեց Գուրգեն Խաչատյանի կողմից։ Այսինքն սա այդ ժամանակ տեղի ունեցավ, բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք դուք 2016 թվականին նույն դեպքով քննություն եք արել, պարզվել եք, որ այստեղ հանցագործություն չկա, քրեական գործի արդյունքը մերժել եք։ Հիմա օրենքը ասում է, եթե որոշումը կա, դու չես կարող նույն դեպքում նոր գործ հարուցել, մեղադրանք առաջադրել։ Եթե արել ես, ապա պետք է կարճես գործը։ Հիմա մենք ասում ենք, այս որոշումը չվերացված, դրանից հետո 20 թվականին դուք նորից նույն դեպքով գործ եք հարուցում, մեղադրանք եք ներկայացնում, հետո 4 ամիս հետո հիշում եք, որ սենց ինչ-որ որոշում կա, դուք խախտում եք թույլ տվել, 4 ամիս հետո վերացնում եք։ Սա խախտումը չվերացրեց, սա նշանակում է, որ քանի նա վերացված չէր, այս հարուցումը եւ մեղադրանքը ապօրինի է, հետեւաբար դրանից բխող ամեն ինչը ապօրինի է։ Սա այնքան պարզ պրիմիտիվ բան է, որ ուղղակի ոչ մեկ չի կարող անտեսի։ Դա պարոն Սարգսյան, անդրադառնալով մինչ այս եղած հայտարարությունները, այսօր ձեր արած հայտարարություններին, խնդրեմ նշեք, որն է համատեքստ, այսինքն տեսնում եք այդ քաղաքական կոմպոնենտ, թիրախավորում, ինչով եք պայմանավորում սա, արդյոք այն մասին, ինչի մասին դուք նշել եք, նաև փաստաբանները նշել են իրենց հայտարարության մեջ, սա հենց կոնկրետ յուքոմով գործարքի չգնալու հետևանք է։ Ես վստահ եմ, որ յուքոմով գործարքի չգնալը ուղիղ ազդեցություն ա ունեցել, եւ սա ոչ թե վստահություն է, սա գործի հանգամանքներն է, որովհետեւ Գուրգեն Խաչատյանի հայտարարության հենց նույն օրը, այսինքն 18 թվականից քննում են, Գուրգեն Խաչատյանի հայտարարության նույն օրը նրան հետախուզումը հայտարարվում, քաշարքով նոր մեղադրանք է ներկայացում, այսինքն այս ամեն ինչը չէր կարող այդքան զուգադիպություն լինել, սա ուղիղ վկայում է, որ դա շարունակությունն է։ Հետևաբար ասել, որ այս գործը իրենք են, բոլորը այդ պետական պաշտոնյաները ասում են, որ իրենց համար սա առանձնահատուկ գործ է, մենք տեսնում ենք տեսանյութերն հրապարակվում, ինչ որ դատարանների հետ կապված եւ այլ, այսինքն այստեղ բոլորը ունեն պետական պաշտոնյաները կաշկանդվածություն։ Մենք ուզում ենք, որ այդ կաշկանդվածությունները վերացնենք, մտնենք հրապարակային դաշտ, դրա համար ուզում ենք, որ լրատվամիջոցները ամբողջությամբ հրապարակեն պրոցեսը, որ ինչքան էլ մեր միջնորդությունը մերժվի, հասարակությունը տեսնի, օրինակ այստեղ ճիշտ էր թե սխալ էր, օրինակ ինչի մերժվեց, հիմնավոր մերժվեց թե չէ։ Երբ որ այս փաստերը ներկայացնենք, տեսնի հակառակ կողմը մեր ասացի վերաբերյալ կարողանում է հակափաստարկնա, թե ուղղակի ձևական ինչ-որ մտքեր են ասելու եւ դրանով ավարտել, որպեսզի հասկանան, սա ապօրինի էր թե ոչ, թե չէ միշտ կարելի է ասել, որ մենք քննել ենք ապացույցները, հիմնավորել ենք, այդ ապացույցները պետք է բերել դատարան եւ հետազոտել։ Պարոն Սարգսյան, եւ անդրադառնալով դարձյալ գործեությանը, սա արդյոք միջազգային վարկան, Հայաստանի միջազգային վարկանի շնչի հարվածում գործարար համբավի տեսանկյունից, նկատի ունենալով, որ խոշոր գործատուների ներկայացուցիչներն են այսօր դատարանում եւ նրանք շարունակում են իրենց պարտավորությունները կատարել պետության հանդեպ, բայց նաեւ կարծեք հետապնդվում կամ թիրախավորվում են։ Գիտեք, դրա մասին մենք նույնիսկ պաշտոնապես գրություններ ենք ուղարկել իրավասում արմիներին, այդ թվում քնչական մարմնին, եւ ասել ենք, որ ձեռնպա մնան ապօրինություններից, որովհետեւ գիտեք, երբ որ դու 200 խոշոր միջազգային բրենդների հետ համագործակցում ես, նույն կարողա թիվը մի քիչ շփոթեմ, բայց այսինքն խոշորագույն համաշխարհային կազմակերպությունների ընկերությունների հետ դու ունես գործընկերային հարաբերություններ, այդ ընկերությունները ներկայացնում ես Հայաստանում, այդ ընկերությունները պատական ընկերություններ չեն, նրանք բոլոր շարժը, ամբողջ շարժը ուշադիր հետևում են եւ դրանց հետեւություններ են անում։ Երբ որ քո համար բացարձակ կարեւոր չի, որ դու տեսնես, թե օրինակ քո երկրում ինչ արժեք է ստեղծվում, եւ դու միայն փորձում ես ինչ որ նպատակ հասնել անօրինական եղանակով, այստեղ բնականաբար կա ոչ հավասարակշռ վիճակ, ես կարծում եմ, որ այդ ապօրինությունները պետք է դադարեն եւ պետք է ուշադիր լինել, որ անձինք այս փուլում էլ շարունակում են լուրջ տնտեսական զարգացում ապավել Հայաստանում, եւ մենք դա չենք ասում, որ սանով պայմանավորված չպետք է օրենքը գործի։ Ընդհակառակը մենք ասում ենք բացառապես օրենքով գործեք, որտեղ երբ որ դուք 2018 թվականից ստուգում եք հնարավոր բոլոր պետական մարմիններով, այս ուժային կառույցներով ստուգում եք, տեսնեք այս անձանց հետ փոխկապակցած ընկերությունները հարկերից խուսափել են թե ոչ, բոլոր այդ քննության արդյունքում պարզում եք, որ ոչ, բայց հետո գալիս եք ասում եք, այնուամենայնիվ պարզելուց հետո մենք որոշում ենք, որ դուք 11-ից 16 թվականների ընթացքում առանձնապես խոշոր չափերով հարկերից խուսափել եք, չունենալով հիմնավորում, այստեղ արդեն աբսուրդի ժանրից է, հետևաբար կարծում եմ, որ այս սա է, որ պետքա խոսափեն, բացառի, որպեսզի ձեր ասած իմիջին որևէ ազդեցություն չունենա։